Բարև ձեզ բարեկամներ, Փակ TV շարունակում է իր հաղորդումները եւ հաճույքով ուզում եմ ինչպես միշտ ողջունել մեր բոլոր ունկնդիրներին։ Գիտեք, պիտի ասեմ, որ սովորաբար մենք արդեն փորձում ենք եւ կարծես թե դա ստացվում է մեր տաղավար հրավիրել բոլոր տեսակի կազմակերպությունները, կառույցները ներկայացնող անձանց։ Բայց գիտեք, շատ հաճախ լինում են այնպիսի հաղորդումներ, որ այսպես համապատրաստի են կանում, ինչ առումով, որ տեսեք, մարդը գալիս է կարող է 1 կամ 2 օրով Երևան, եւ մենք այդպես օպերատիվ այդ անձնավորության հետ հանդիպում ենք ու նկարանում մեր հերթական հաղորդումը։ Իսկ այսօր բարեբախտաբար Մոսկվայից եկած մեր հյուրին, որի անունն է Տիգրան ազգանունը Մանասյան, մենք մեծ հաճույքով հյուրընկալել ենք, որտեղ Տիգրանը մասնագիտությամբ պատմաբան է, բայց այսօր արդեն հայտնի է որպես կինոպրոդյուսեր, պարտնյոր ֆիլմ ընկերության գլխավոր պրոդյուսեր եւ ամենակարևորը մեր լավ բարեկամ Արթուր Սողոմոնյանի գործընկեր է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Մանուշ։ Տիգրան, մասնագիտությամբ հրաշալի մասնագետ պատմաբան ես, բայց հանկարծ շրջվում է ամեն ինչ եւ այսօր Տիգրան Մանասյանը մեզ արդեն ներկայանում է որպես պարտնյոր ֆիլմ ընկերության գլխավոր կինոպրոդյուսեր։ Ինչպես եղավ այդ անցումը։ Կյանքը հետաքրքիր բան է ընդհանրապես, Մանուշյան։ Ես ճիշտն ասած մանկությունից շատ եմ սիրել պատմություն, շատ եմ հետաքրքրվել։ Հին աշխարհի պատմությունը հիմնականից շատ է հետաքրքրել։ Եվ երբ որ արդեն մի քիչ մեծացել էի, իմ ծնողները կինոյով էին զբաղվում, կինո նկարչությամբ։ Եվ ես էլ էի ուզում արդեն գնալ այդ ճանապարհով, բայց ինձ ստիպեցին, որ ես այդ ճանապարհով սկզբից չգնամ, այլ ստանամ դասական կրթություն, եւ քանի որ պատմությունը սիրում էի, ինձ մի կինոռեժիսոր, ասեմ, Վալերի Ախադովը Ռուսաստանում կինոյի այդ նկարչության ժամանակ էր, ես էլ աշխատում էի այդ պլաշատկայում, ասում է, արի դու կինո մի գնա էլի մեկից, հետո կուրսեր կանցնես կամ կանցնես, հետո կգնաս երկրորդ կրթությունդ կստանաս էլի բարձրագույն, գնա պատմություն բաները ստացի, պատմական բան, ասենք կրթությունների, ասենք բան դար, տեխնացու դար, հետո արի կինո, քեզ չի խանգարի, դա նաև կօգնի, որովհետև դու արդեն կիմանաս թե աշխարհը ինչ է, պատմությունը ինչ է, գաս կինոյով արդեն կսկսես զբաղվել մի ուրիշ մակարդակով։ Ճիշտ ասած լսեցի իրան ու տենց էլ արեցի։ Տիգրան, գիտես ինչն է հետաքրքիր, ես մեր ունկնդիրներին էլ ասեմ, Տիգրան Մանասյանը 1993 թվականից ապրել եւ աշխատել է Մոսկվայում, պատկերացնում եք 32 տարի, բայց ընտանիքը շատ հասկանալի պատճառով այն տարիներին Հայաստանից տեղափոխվում է Մոսկվա եւ քանի որ Տիգրանի ծնողներն էլ ունեին այդպիսի հետաքրքիր մասնագիտություն, որոշում են, որ Մոսկվայում շարունակեն իրենց գոյատևումը եւ ամենակարևորը Տիգրանին ճիշտ ուղղությամբ են տանում եւ այսօր ես պիտի ասեմ, որ պատմաբան դառնալ, պատմական այդպես պատմաբանի մասնագիտություն ստանալը, պատմական գիտելիքներ ունենալը նրան շատ պետք է կինոյում հիմա ինչու այդ մասին քիչ հետո խոսենք։ Տեսեք, դուք ստիպված կարող եք հանգիստ խոսել, բայց մենք ձեր ընտանիքը տեղափոխվեց Մոսկվա 93-ին։ Եվ արդեն նոր կյանք, նոր, այսպես ասած, Տիգրան, ինձ ինչն է ուրախացնում, որ չնայած 32 տարի ապրում եք Մոսկվայում, շատ լավ խոսում եք հայերեն, որտեղ երբ տեղափոխվեցիք, տակավին երիտասարդ էիք, չէ՞։ Այո, 6 տարեկան։ 6 տարեկանում։ Չնայած այսօր ձեզ ոչ ոք չի ասի, թե դուք քանի տարեկան եք։ Հիմա 37 եմ, հեսա 38, ով կասի, դուք հիմա 20-22 տարեկանի տպավորություն եք թողնում եւ դա շատ լավ է։ Շնորհակալություն, շատ հաճելի է։ Իհարկե, եթե գեղեցիկ սերի ներկայացուցիչ լիներ, այս խոսքերը նրա համար չէ, բայց դուք ձամ թողնեք այնպես ինչպես կա, ճշմարտությունն եմ ասում, եւ մեր ունկնդիրն էլ երևի համոզվեց, որ մենք այսօր իսկապես շատ հետաքրքիր երիտասարդ տաղանդավոր հյուր ունենք։ Մարդ, որ ինչպես ասեցի, պատմական այսպիսի շեղվածություն վերցրեց դեպի կինոն եւ այսօր նա պարտնյոր ֆիլմ ընկերության գլխավոր կինոպրոդյուսերն է։ Դուք զբաղվում եք հիմնականում մշակութային ծրագրերով, այս ֆիլմերը, չէ՞։ Այո։
Մի քանի խոսք այդ մասին, երբ եւ ինչպես սկսվեց այդ ճանապարհը։ Ճանապարհը սկսեց, երբ ես համալսարանից դուրս եկա, ավարտեցի 2009 թվականին, MGU-ն էի ավարտել, պատմության ֆակուլտետը MGU-ի, Մոսկովյան համալսարան։ Այո, Մոսկվայի պետական շատ բարձր որակի համալսարան է։ Լավ համալսարան է, շատ իհարկե։ Աշխարհի լավագույն համալսարաններից մեկը։ Դե ես իսկականից բախտ ունեցա, որ կարողացա այնտեղ համ ընդունվեմ, համ սովորեմ, որովհետև շատ մեծ հետո շրջանակ ունեցա մարդկանց, որոնք որ հիմա տարբեր հետաքրքիր տեղերում են աշխատում։ Մակում են աշխատում, ասենք շատերը մեր հենց կուրսից, բանում Միդում են աշխատում Ռուսաստանի, տարբեր, ասենք հաստատություններում։ Եվ երբ ավարտեցի, ընդունվեցի ասպիրանտուրան ավարտեցի ու զուգահեռ դասավանդում եմ։ 4 տարի մոտապես դասավանդել եմ հայոց պատմություն։ Այնտեղ էլ ինձ MGU-ում դասավանդել եմ հայոց պատմություն։ Երբ որ ավարտեցի, արդեն ավարտելիս գնացի արդեն կինոյի ճանապարհով։ Նույնիսկ հասցրեցիք տեխնազոական, հա։ Այո, Այսինքն դուք պատմական գիտությունների տեխնազոկ եք։ Դե ասեք որ մենք մեր ուղղորդիներն էլ հիմա։ Այո, գնացի կինո, այո, ինչպես։ Գնացի կինո, ինձ ճիշտ ասած երկու ֆիլմ արեցի օգնության հայրիկիս, որովհետև ինքը կինոյով էր զբաղվում, ինքը ինձ որոշ բաներ ցույց տվեց, սովորացրեց։ Հետո ռեժիսորները շատերը ծանոթ էին, իրանք էին որոշ բաներ նշում, հուշում էին, ճանապարհ էին ցույց տալիս եւ այլն։ Իսկ հետո Ռուբեն Դիշդիշյանը, չգիտեմ, երևի IT partnership-ի, Central Partnership-ի հիմնադիրներ ինքը, եւ հետո երբ որ արդեն ինքը դուրս եկավ Central Partnership-ից, ինքը հիմնեց մի հատ նոր կինո ստուդիա, որը կոչվում է Mars Media, ինքը ինձ հրավիրեց այնտեղ իր մոտ աշխատելու։ Ես մի քանի տարի այնտեղ աշխատեցի, ինչի համար շատ շնորհակալ եմ իրան, որովհետեւ մեծ փորձ ձեռք բերեց այնտեղ։ Հետաքրքիր դպրոց անցակ։ Շատ հետաքրքիր դպրոց էր, ասեմ, ինչի համար ես իրան շատ շնորհակալ եմ։ Եվ հետո կամաց արդեն իմ ծրագրեր ունեցա, իմ պրոյեկտներ ունեցա ու սկսեցի զբաղվել տարբեր կինոներով։ Արդեն տարբեր մարդկանց հետ, տարբեր հաստատությունների հետ, որտեղ կինոյի հիմնական խնդիրը ֆինանսավորում գտնելն է։ Եթե դա կա, ուրեմն կարելի է արդեն սկսել աշխատանք։ Եթե դա չկա, շատ դժվար է։ Այսինքն ուտրым деньги, вечером стулья։ Այո։ Գոնե մի մասը։ Եվ սկսեցիք։ Այո։ Հիմա տեսեք, ձեր ֆիլմերը ասացի, հիմնականում մշակութային ուղղվածություն են, բայց քանի որ դուք պատմաբան եք, այն էլ պատմական գիտությունների տեխնացու, բնական է որ այդ ուղղությամբ ֆիլմերը ձեզ ավելի են հետաքրքրում, եւ պատահական չէ որ դուք նկարահանեցիք ֆիլմեր, որոնք նաեւ ինչ որտեղ առնչվում են պատմությանը, մեր հայ մարշալների մասին մի հրաշալի ֆիլմաշար էր։ Այդ մասին կուզենայի մի քանի բան ասեիք։ Ասեմ, շատ մեծ հաճույքով, քանի որ ես միշտ հետաքրքրվել եմ, ասում եմ, պատմությունով ու հայ ազգի պատմությունով, առավել եւս մեր մարշալներից ասենք տեղեկացված էի։ Չեմ կարող ասել, որ նույնիսկ լիովին տեղեկացված էի բոլորների մասին, բայց օրինակ Ծովակալ Իսակովի մասին իմ մեծ տատս էր ինձ պատմում շատ։ Ինքը իրան մի քանի անգամ Երևանում էր տեսել, ինքը շատ էր, ասենք, իր դեմ բան խորանում եւ համարում էր, որ ինքը մեր ազգին լավագույն ներկայացուցիչներից մեկն էր, Ծովակալ Իսակովը։ Դե նա ոտ չուներ, արդեն ես ասում եմ դա 60-ական թվականների սկզբերը։ Ինքը 60-ականների։ Դե ինքը Երևան էր գալիս, մի քանի անգամ Երևան էր եկել։ Այն որ դու դեռ այստեղ էի։ Այդ մեծ տատս էր ասում։ Ինձ պատմում էր դրա մասին, ու ասում է, ու իր մասին շատ էր պատմում։ Դե Մարշալ Բաղրամյանի մասին բոլորս գիտենք, ասենք լսել ենք Մարշալ Բաղրամյանի մասին։ Մարշալ Բաբաջյանի մասն ենք լսել։ Քիչ գիտենք Մարշալ Խուդյակովի մասին, Մարշալ Խամփերյանցի մասին, հա, ու Մարշալ Ագանովի մասին։ Ընդհանրապես համարյա չենք իմանում, բայց մենք ունեցել ենք 5 մարշալ։ Եվ ժամանակի ընթացքում, երբ որ մեծարգո Արտուր Սողոմոնյանի հետ արդեն ծանոթացանք եւ հետը սկսեցինք աշխատել, տարբեր ծրագրեր ենք իրականացնել արդեն, ինքը առաջարկեց, ասեց ուզում եմ մի sense շարք անեմ ֆիլմերի կինոների, որտեղ որ մենք կներկայացնենք մեր մարշալների կյանքը։ Ճիշտ ասած, իմ համար դա շատ մեծ անակնկալ էր եւ հաճելի շատ անակնկալ էր, որովհետեւ շատ էի ուզում հենց մեր մարշալների մասին, Մարշալ Բաղրամյանի մասին եւ Ծովակալ Իսակովի մասին էի շատ ուզում։ Երբ որ սկսեցինք, հասկացանք, որ ճիշտ ճանապարհի վրա ենք։ Հետաքրքիր ֆիլմեր ստացվեցին շատ, ես այդ ֆիլմերը ձեզ անպայման կներկայացնեմ, եթե
ցանկություն կունենաք ցույց կտաք։ Իհարկե, ես ուղղակի մեր ունկնդիրներին ասեմ, որ մենք Տիգրանի հետ պայմանավորվել ենք եւ քանի որ մեր լավ գործընկերն էլ Արտուր Սողոմոնյանն էլ այս ինչպես ասում են նախաձեռնության այս մտահղացումը նրա կողմից է նույնպես եկել, Փակ TV-ն այսուհետև կցուցադրի պարտներ ֆիլմի բոլոր հետաքրքիր ֆիլմերը եւ կարծում եմ դուք դրանից մեծ բավականություն կստանաք այսօր ասեմ որ մեր առաջին ֆիլմը որը մենք ուզում ենք ներկայացնել ձեր դատին դա հավանաբար Մարշալ Բաղրամյանի մասին չէ ես Հովհաննես Բաղրամյանը այն մեծությունն է որի մասին սկսեք շարքը ձեր ֆիլմերի դրանով մեր եթերում լավ հասկացա հիմա տեսեք Արտուր Սողոմոնյանը շատ հետաքրքիր բնավորություն ունի շատ նա այնպեսի ծրագրեր կարող է առաջարկել, որ պարզապես մտածում ես հրաշալի է եւ հաջողով ուզում ես իրականացնել։ Մենք նրա հետ իհարկե մի քանի հաղորդում արել ենք հիմնականում մարզական թեմայով։ Այո։ Բայց նա իսկապես շատ մեծ այսպես ձեր լեզվով ասած կռուգազոր ունի։ Եվ պարոն Սողոմոնյանը ինչն է ինձ ուրախացնում, որ ուզում է օգտակար լինել մեր ժողովրդին, ամեն ինչով։ Մարդ, որը նաև մարզաշխարհում հրաշալի այսպես նախաձեռնություններով հանդես եկավ, Փյունիկ թիմը այսպես վերականգնեց, ստեղծեց երկար տարիներ այդ ակումբի սեփականատերն էր, բայց հանգամանքները այնպես զարգացան, ինչպես ես ձեզ չեմ ուզում ներքաշել քաղաքական այդ գործերի մեջ, մարդը ստիպված ժողովրդական լեզվով ասեց թքեց այս ամենի վրա գնաց, բայց ասեց վերադառնալու եմ երբ որ հասկացաք։ Եվ պարոն Սողոմոնյանի նախաձեռնությամբ դուք էլ ձեր ակտիվ մասնակցությամբ նաև մարզական ֆիլմեր ստեղծեցիք, չէ՞։ Հա, պարոն Սողոմոնյանը առաջարկեց։ Այո։ 20 թվին էր, ասեց ուզում եմ դե քանի որ Նիկիտա Պավլոviչ Սիմոնյանի Հոբելյանն էր գալիս 95-ամյակն էր իր։ Գիտեք, չէ, մյուս տարի տոնելու են 100-ամյակ։ Մյուս տարի 100-ամյակն է։ Այս մի քանի օր առաջ 99-ամյակը տոնեցինք, այո։ Եվ ինչքան գիտեմ, ինքը Մոսկվա էր հրավիրել ֆուտբոլիստներին մեր։ Իրանք գնացել են եւ մենք դեպ այդ մասին հատուկ հաղորդում ունենք, ցուցադրելու ենք։ Նկարահանվել է եւ պարոն Սողոմոնյանի նախաձեռնությամբ է սա այս ամանարը։ Լավ, հիմա դուք շարունակեք։ Եվ ինքը առաջարկեց, ասեց ուզում եմ Նիկիտա Պավլովիչի մասին ֆիլմ անենք, քանի որ Նիկիտա Պավլովիչը չի սիրում հարցազրույցներ տալ եւ ինքը չի սիրում ընդհանրապես այս կամերայի դիմաց Երևան, փակ մարդ է շատ ինքը։ Գիտեմ, ինձ մի պատմեք, ես 73 թվականից բարեկամություն եմ անում։ Չէ, ես ձեզ չեմ ասում, ես հանդիսատեսներ։ Հերոստատողին այնտեղ նայեք ասեք։ Այո։ Եվ քանի որ առաջարկեց այդ անել, ես օրինակ սպորտից շատ հեռու մարդ եմ։ Ну, պրոֆեսիոնալ սպորտի մասին խոսքը։ Ես սպորտով միշտ եմ զբաղվել, ասենք լող եմ միշտ գնացել մանկությունից։ Բոքս եմ գնացել, մի 10 տարի բոքս եմ պարապել, ասենք, բայց դա եղել է, ասենք, սիրողական։ Հասկանալի է, պրոֆեսիոնալ չի եղել։ Բայց պարապել ենք եւ մարդիկ թող դա տեղակ լինեն, որտեղ կարող է որոշ մարդիկ մտան, դե տղա էլի ինչ աբար։ Հետո ու քանի որ այդ Նիկիտա Պավլովիչի բանը եղավ, ինքը որ առաջարկեց, ասենք փորձենք անենք։ Եվ այնպես ստացվեց, որ ես գործընկերներ ունեմ առաջի ալիքում, Ռուսաստանի առաջի ալիքում, առաջարկություն արյանց արեցել, կարող ենք իրար հետ անենք այս ֆիլմը։ Ու քանի որ Նիկիտա Պավլովիչի մասին դա էքսկլյուզիվ է դառնում։ Այո, իհարկե։ Ու իրանք ասին, հա, մենք շատ կուզենք միանալ ձեզ։ Ու իրանք իրոք միացան եւ համատեղ առաջի ալիքի հետ ստացվեց ORT-ի հետ, հա, Ռուսաստանի առաջի հետ։ Ու ասեց ֆիլմ ստացվեց, որը որ էլի ես ձեզ ցույց կտամ, կփոխանցեմ։ Անպայման, փոխանցեք, որ մենք ցուցադրենք, դա շատ կարեւոր է։ Եվ երկրորդ ֆիլմը, որը մենք արեցինք, որը որ ճիշտ ասած իմ համար հատուկ ֆիլմ է, դա Արեդ 73-ի մասին է։ Մեր լեգենդար թիմի։ Լեգենդար թիմը, որտեղ որ էլի Նիկիտա Սիմոնյանը եղել է իրանց մարզիչը։ Եվ այդ աշխատանքները որ ստացեցինք, ես ընդհանրապես ֆուտբոլից հեռու մարդ եմ։ Ես էլ ռեժիսորն եմ, ով զբաղվում էր, ու սցենարիստն էլ, ով որ զբաղվում էր այս ֆիլմով։ Ասի խայտարակ ենք լինելու։ Խայտարակ ենք լինելու, բայց քանի որ փորձ ունենք, ու հասկանում ենք ոնց պետք է այդ ամեն ինչը անենք, ասենք կփորձենք տեսնենք ինչա դրանից ստացվում։ Գնացինք հարցազրույցներ իհարկե արեցինք Մոսկվայում ով ապրում էր, Էդվարդ Մարկարովն էր օրինակ Մոսկվայում, հենց Նիկիտա Սիմոնյանն էր Մոսկվայում,
Ալեքսանդր Միրզոյանն էր Մոսկվայում, էլի մի քանի հոգի։ Մի մասը Երևանում էին ապրում, եկանք հատուկ Երևան, ստեղ հարցազրույցներ ձայնագրեցինք, ու հետո պետք է գնանք արդեն Միացյալ Նահանգներ, մի քանի հոգի էլ ընդեղ են ապրում։ Մեր ազգային հերոսներից մեկը Լևոն Իշտոյանը։ Արմեն Սարգսյանը, Լևոն Իշտոյանը ու Սերգեյ Բանդարենկոն այն ժամանակ ընդեղ էին։ Այո։ Գնացինք Միացյալ Նահանգներ, շատ լավ օրեր անցկացրեցի, ասեմ ձեզ, որովհետև այդ մարդկանց հետ շփվելիս չեք պատկերացնում ինչ զգացողություններ ունեցել էլի։ Լեգենդներ էին։ Լեգենդներ, հիմա էլ են լեգենդներ, ես իրանց որպես լեգենդ եմ ընդունում բոլորին, առանց բացառությամբ։ Ճիշտ է։ Եվ ստացվեց մի ֆիլմ, որը որ իմ կարծիքով մեր վիզիտնի կարտոչկան դառավ այդ Այո, ձեր այցեքարտը։ Մեր այցեքարտը, ինչի, որովհետև մենք սցենարից հրաժարվեցինք։ Մենք դե սցենար ունենք բնականաբար գրած։ Հասկանալի է։ Եվ որ ռեժիսորը սկսեց աշխատել, Վագա Վարդանյանը, որում ուզում եմ իրան նշել, ինքը շատ լավ ռեժիսոր է ու շատ գտածակով եւ շատ ճաշակով ռեժիսոր է։ Ասեց, որ տեսավ այդ, մի 25 հատ ինտերվյու էր գրված։ Այո։ Այդ 25 ինտերվյուն պետք էր հենց փորձել մի ձև այս կինոյի մեջ ինտեգրել։ Շատ դժվար բան է։ Ու ինքը որ սկսեց աշխատանքները, ասեց, այս սցենարով չեմ կարող ես աշխատել։ Շատ լավ սցենար, ասում եմ, չեմ կարող աշխատեմ սցենարով։ Արի փորձեմ առանց սցենար, ո՞նց էս անելու։ Ասում եմ, դե լիքը քրոնիկա ունենք։ Հա։ Վավերագրական էլի, քրոնիկա։ Այո, ես տեսել եմ այդ ֆիլմը, գիտեմ, իդեպ Անատոլի Մոկացյանի բնավորություն ֆիլմից շատ բան եք վերցրել։ Շատ բան եք ընդդից վերցրել, այո։ Գիտեմ, մենք այդ ֆիլմը ժամանակին ցուցադրել։ Այո, այո։ Եվ ինքը այնց արեց, որ ֆիլմը բաղկացած է միայն ինտերվյուներից եւ այդ ծեր սպիտակ քրոնիկայից։ Ու այնց արել, որ մեկը մյուսից էս բխող գնում է, էլի դուրս է գալու, լոգիկան ինձ է կազմել, որ էս մի շունչի վրա նայում ես։ Ես ասեմ, դա ձեզ հաջողվել է, որտեղ ես դիտել եմ ֆիլմը եւ հետո Եվ երբ որ արեցինք այդ ֆիլմը, մի քանի տեղ ցույց տվեցինք, բոլոր որտեղ որ ցույց չենք տվել, միշտ մարդիկ արտասվել են։ Ու մի քանի անգամ ընդ որում ասեն ֆիլմը, որովհետեւ ինքը այնքան էմոցիոնալ ֆիլմ է, համ ուրախանում են մարդիկ, համ արտասվում են, որովհետեւ հրաշալի օրեր։ Այո։ Արարատ 73-ը դա իսկապես մեր լեգենդար թիմն է, որի այդ երկու գագաթները խորհրդային միության գավաթն ու խորհրդային միության չեմպիոն դառնալը դա բացառիկ երևույթ է։ Ես որպես սպորտային մեկնաբան ձեզ լավ հասկանում եմ, որովհետև ինքը սկսել եմ իմ առաջին քայլերը Արարատ 73-ի հետ շփվել։ Ճիշտ է, այն ժամանակ փոքրիկ կարճ 5 րոպեանոց 10 րոպեանոց ռեպորտաժներ է անում։ Այո։ Եվ առաջի անգամ երբ շփվեցի Նիկիտա Սիմոնյանի հետ, թիմը միշտ մեզ մոտ համխի մոտից հրապարակում ավտոբուսով գնում էին Ձորախբյուր իրենց հերթական մարզումների։ Ես մի 10 անգամ իրենց հետ այդպես ավտոբուսով գնացել եմ, բայց առաջին անգամ որ մտեցա ավտոբուսին 20-ամյա մի երիտասարդ էի դողդողալով, ես ասեցի Նիկիտա Պավլովիչ, ես լրագրող եմ եւ պիտի ռեպորտաժ անեմ լրաբերի համար 5 րոպեանոց կարելի է ես ձեզ հետ գամ Ձորախբյուր եւ օպերատորը նստեց ասեց կարելի է բայց իմացիր մենք վաղը խաղի ենք եթե դու այսօր գալիս ես ավտոբուսով իսկ վաղը հանկարծ եթե մենք ոչ ոքի կամ պարտվենք ել չմտնես ես ավտոբուս բարեբախտաբար հաջորդ օրը Արարատը հաղթեց եւ երբ որ հերթական անգամ հանդիպեցի Նիկիտա Պավլովիչ ինչի՞ չես գալիս լսի ոդկա չափերով Այդպիսի անձնավորություն է, այդ բարեկամությունը ուզում եմ ասեմ 73-ից սկսել եմ եւ ես նույնպես պաշտո եմ այդ անձնավորությանը։ Դուք ֆիլմը նկարել եք եւ գիտեք թե ով է նա։ Այո։ Այդ ապրումները մի քանի այսպես բանովել քիչեք այդ ապրումների հետ թիմի հետ շփվելուց, Նիկիտա Սիմոնյանի հետ շփվելու։ Այդ ապրումները գիտեք իմ համար շատ նման է Շարլ Ազնավուրի հետ հանդիպելու։ Որովհետեւ իմ համար Շարլ Ազնավուրը բացինեց որ ինքը լեգենդ է, բացինեց որ ինքը աշխարհարչակ մարդ է, որին գիտեն ամենտեղ, կարծես թե, եւ շատ սիրում եւ հարգում են ամենտեղ։ Նույնիսկ եթե իր երաժշտությունը չեն իմանում, գիտեն թե Շարլ Ազնավուրը ով է։ Եվ իմ համար ինքը մի էլի ինձ մի անznավորություններ, մի ոնց ասեմ, փարոս է, որը որ ցույց է տալի թե ոնց պետք է մարդ ապրի։ Ու մոտապես երբ որ ես այդ մի քանի անգամ հանդիպել եմ ընդ որում Ազնավուրի հետ ու միշտ սիցս արագ շատ խփում էր որովհետև ես չի պատկերացնում որ Ազնավուրը իմ դիմաց կանգնած է էլի Շարլ Ազնավուրը մոտավորապես այդպիսի զգացողություններ ունեցել եմ երբ որ հանդիպել եմ հենց Նիկիտա Սիմոնյանի հետ դե իսկապես բայց ինչ հրաշալի այսպես պարզ
անձնավորությունը, հետո որ շփվում ես միայն հաճույք ես տանում։ Ես ասում եմ, ես էլ ձեր նման սրտի տրոփոցով առաջին անգամ բարձրացա Արարատ թիմի ավտոբուս եւ Նիկիտան ասեց նստիր այստեղ, սա որ ամեն անգամ գաս իմացի քո տեղն է։ Այն շատ երևի։ Տես, ազնավուրը իհարկե ճիշտ ես ասում։ Նույնպես բացառիկ մի երևույթ է։ Ես էլ բախտ եմ ունեցել երկու հարցազրույց անել նրա հետ Ֆրանսիայում եւ Մոսկվայում։ Եվ գիտես տպավորությունները նույնն են։ Հիմա նայ դու որպես պատմական գիտությունների տեխնացու չէիր կարող անտեսել պատմական թեման։ Պատմական թեմայով ինչ ֆիլմեր եք արել կամ նախագիծ ունեք։ Հա։ Պատմական թեմայով շուտվանից ուզում ենք Տիգրան Մեծ անենք շատ։ Դա իմ ոնց որ են հիմնական աշխատանքը պետք է լիներ Տիգրան Մեծը, քանի որ մեր ազգի պատմության մեջ երևի ամենահաջողված եւ ամենահզոր թագավորն էր ինքը։ Ինքը կարողացավ ստեղծել մի կայսրություն, որը որ լայնանում էր Կովկասյան լեռներից մինչև Եգիպտոս։ Այդպիսի մեծ կայսրություն կարծես թե շատ քիչ են եղել, Հռոմն ա եղել, Բյուզանդիան ա եղել։ Անկամ Չինգիզ խանը չի կարողացել։ Չինգիզ խանը չէ, մի քիչ մեծ ավելի իհարկե իր կայսրությունն եղել, բայց Չինգիզ խանը մի քիչ ուրիշ ձևով էր այդ ամեն ինչը անում, Արոնով շատ արնախում մարդ էր, էլի Չինգիզ խան։ Տիգրան Մեծը արնախում չի եղել։ Տիգրան Մեծը ընդհակառակ եղել է շատ ոնց ասեմ, քաղաքակիրթ թագավորային է եղել, որովհետև ուր ինքը եկել է քաղաքակրթություն ա մտցրել։ Համ հունական, համ արևելյան այդ քաղաքակրթությունները ինքը ուզում էր այդ սիմբիոզով ցույց տալ, թե մարդկությունը պետք է անցնի մի քանի этап, то есть հիմա եթե մենք էլինիստական աշխարհում ենք ապրում, ասենք արևելքը, դա արևմուտքը ներողություն, չէ՞, իսկ արևելքը ապրում է այդ արևմուտքի մեծ, հին, դա արդեն հազարամյակների ավանդական, չէ՞, այդ մշակույթով այդ սիմբիոզը այդ երկու մշակույթի, այդ դա է ապագան։ Նույնը ինչ որ ասում էր բանը ապոստոլ Պավելը նույն բաններ ասում էր հետո մի դար հետո ապոստոլ Պավելն ասեց։ Այո, բայց դե իհարկե շատ իմիջալոց ծանր լծի տակ եք ընկել Տիգրան Մեծ նկարել եւ արժանանալ գնահատականի, չգիտեմ, գնում են չէ աշխատանքները ֆիլմի։ Աշխատանքները ֆիլմի վերջացել են ճիշտն ասած, ու վերջանում են, սենց ասենք, վերջանում են։ Մինչև տարեվերջ երևի քննարկություն կունենանք ցուցադրելու նաեւ Բերալիկովի։ Դժվարանում եմ ճիշտն ասած ասել, որովհետեւ դեռ աշխատում ենք, դեռ աշխատանքներ կան։ Մի անգամ ցուցադրություն ա եղել, մի ցուցադրություն ա եղել Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, քանի որ գլխավոր դերակատարը Ալեքսանդր Խաչատրյանն է, ինքն է հենց խաղում Տիգրան Մեծի դերը։ Հա, Տիգրան Մեծ դերը ինքն է խաղում։ 23 թվին ենք նկարել։ Ինքը փաստավավերագրական ֆիլմ է, բայց ամբողջովին խաղարկային։ Բայց ոճը, հատվածներով չէ, ինքը ամբողջովին խաղարկային ֆիլմ է, ծայրից ծայր։ Ինչքան է տևում։ Ժամ 25 րոպե է տևում։ Լիամետրաժ։ Լիամետրաժ ֆիլմ է ինքը։ Բայց մենք տվել ենք իրան վավերագրական ոճով, երբ որ բանը դիկտորը պատմում է, թե ինչա կատարվել։ Հա մի կողմից դիկտորն է պատմում, մյուս կողմից էլ տարբեր պատմաբաններ տարբեր երկրներից։ Օրինակ Իտալիայից, Գերմանիայից, Ավստրիայից, Հայաստանից։ Լավագույն պատմաբանները, ով այդ թեմայի մեջ են, այն դոկտորներից պակաս չկան, էլի, մարդիկ բոլորը։ Պատմական գիտությունների դոկտոր էր բոլորը մինիմում։ Ամենակիչը։ Եվ հա, մեկ էլ բան է, հնագետներ կան, համ պատմաբաններ, համ հնագետներ։ Ու ինձ թվում է մեր մոտ ստացվել է շատ լայնածավալ, ոնց որ դուք եք ասում, շատ ֆիլմ։ Բայց Տիգրան Մեծից բացի ուրիշ ինչ ունեք ել։ Ունենք Արտուր Սողոմոնյանի հետ մենք արեցինք Արտավազդ երկրորդի մասին մի ֆիլմ։ Պատրաստ է։ Այդ ֆիլմը պատրաստ է եւ նույնիսկ կինոթատրոններում մենք իրան ցույց ենք տվել։ Որ ցուցադրվել է։ Այո։ Այսինքն մենք էլ կարող ենք ցուցադրել։ Հիմա դժվարանում եմ, չէ, հիմա երևի չեք կարող ցուցադրել, ասեմ ինչու, որովհետեւ մենք մի քանի տարբեր ալիքների իրան պետք է տանք։ Եվ համաձայնություններ իրանց հետ ունենք, որ դեռ իրանք ցույց չտան, մենք չենք կարող ուրիշներին տանք։ Այդ ալիքները Հայաստանում եւ Ռուսաստանում չեն, Արևմուտքում են։ Պարզ է, արտերկրում։ Ասեմ, Միացյալ Նահանգներում օրինակ եւ եվրոպական մի քանի երկրերում։ Իսկ դա երբ կլինի, մեզ կասեք։ Անպայման կասենք եւ ձեզ հետո նաեւ կտրամադրենք ցույց կտակ ֆիլմը։ Դե ոչինչ, մենք ձեզանից բավականի ֆիլմեր արդեն ստացել ենք, ցուցադրենք, խոսենք։ Լավ, վերադառնանք մեր ընկերոջը Արտուր Սողոմոնյանին։ Այ համագործակցությունը ինչպես սկսվեց, որ եւ ինչու եք դուք նույնպես այդպես հաջողով նրա հետ համագործակցում։ Ну, ասեմ, մենք ծանոթացանք Մոսկվայում
19 թվին, չէ, թե 18 թվականին, 2018 թվականին մեզ ծանոթացրեց մեր պայծառ բժիշկ եւ շատ մեծ հայրենասեր Արմայիս Կամալովը։ Ինքը մեզ ծանոթացրեց, որովհետեւ միտք ուներ ինքը ֆիլմ նկարելու Կիրիլ Շոլկինի մասին։ Կիրիլ Շոլկինի մասին երևի շատ քչերը գիտեն ընդհանրապես, ինքը Թիֆլիսից էր, օրինակ իր ընտանիքը պատմում է, որ ինքը շատ լավ հայրեն էր նաև տիրապետում, շատ լավ խոսում էր հայրեն։ Եվ տեղափոխվել են Ղրիմ էին ապրում, Երևանում են ապրել որոշ ժամանակ, 20 դարի սկզբերին, կայսրության ժամանակ, Ռուսաստանի կայսրության օրոք։ Հետո Ղրիմ են տեղափոխվել եւ ապրել են հայկական քաղաքներից մեկում, ու իր հայրը թաղված է հայկական գերեզմանում։ Դրա համար շատերը մտածում են, թե ինքը հայ ազգությամբ։ Ինչքան մենք գիտենք իր ընտանիքից, իրանք հայ չեն ազգությամբ, բայց քանի որ հայրերը շատ մոտիկ են եղել, հայրեն շատ լավ համ հայրն էր իր խոսում, համ էլ ինքն էր խոսում։ Իսկ ինքը ինչով է հետարքիր, մեր ատոմային ռումբի ստեղծողներից այդ 4-ից մեկն էր։ Դե 4 հոգի էին։ Կուրչատով, Զիլդովիչ, Խարիտոն ու Շոլկին, այ 4 հոգի։ 4-ն էլ 3 трижды Герой социалистического труда, 3 անգամ հերոս են ստացել։ Ստալինից անձամբ։ Հետո աշխատում են նաև բանի Водородной բոմբայի վրա։ Արդեն սախարը, ջրածնային ռումբի վրա են աշխատում եւ դա սախարը միացավ իրանց։ Ու Շոլկինը նաև ինչով է իրանցից տարբերվում, ավելի ամենամարտկայինն էր ինքը, մարդ էր, ինքը մեծատառով մարդ էր եւ ու հայությունը կար մեջ չեմ կարող ասեմ, բայց ամեն դեպս իրոք շատ լավ մարդ էր, բոլորը նշում են դա ու քիչ ապրեց։ Ինքը կանգնած էր նաև ոնց է կոչվում ռակետостроение հայերեն ոնց է հրթիռային շինարարության այ մեր կոսմոնավտիկայի հիմնադիրներից մեկն հա Կարալյովի հետ շատ մոտիկ էին սկզբից Կարալյովի հետ շատ վատ հարաբերությունների մեջ էին որովհետև նա պահանջկոտ էր շատ Շոլկինը ասում էր մինչև սա չանեք ես ձեզ սա չեմ տա եւ այլն ու Կարալյովի հետ դժվար հարաբեր բայց հետո Կարալյովը դա գնահատեց եւ Կարալյովն ասեց եթե Շոլկինը չլներ մենք շատ մեծ խնդիրներ էինք ունենալու Այսինքն պատահական չէր այդ բծախնդրությունը։ Այո, պատահական չէր, ինքը համարում էր, որ պետք է ամեն ինչ անել, որ այդ ավելի քչացնել հնարավորությունը որ հանգարց ինչ որ մի բան չլինի, էլ որ հանգարց շուտ չտրակի, ասենք այդ ռակետան որ թռնում է խնդիր չառաջացնի, մարտիկ որ հանգարց բան չտուժեն, էլ այդ ժամանակ։ Դրա համար ինքը միշտ նենց էր անում, որ ավելի լավ է մի քանի անգամ ավել աշխատենք, բայց հասկանանք, որ հաստատ ճիշտ ենք արել, քան հիմա անենք, շուտ անենք, ցույց տանք, որ թղթով որ արել ենք եւ վերջացրել ենք, էլի։ Ու շատ քիչ ապրեց ինքը ասեմ։ Ինքը ապրեց 50 համարյա 55 տարեկան, եթե չեմ շփոթ, 68 թվին մահացավ։ Դրանք բոլորն էլ շատ շուտ մահացան։ Մահացան, թե մահացրեցին։ Չէ, մահացան, քանի որ ինքը այդ միջուկային զենքի հետ էին աշխատում, դրա համար շատ վատ էր, վատ առողջ էին էլի հետո։ Հասկանալի է, դե բնական է այդ ռադիացիայի պատճառով։ Իհարկե։ Իսկ ինքը այն մարդներ, որ գալիս էր կներեք էլի, որ բան եմ անում, այն մարդներ, որ գալիս էր, երբ որ առաջի այդ բանը տրակացրեցին, ռումբը, ատոմային ռումբը, փորձարկեցին։ Ինքը հենց երկրորդ օրը գնաց սկսեց չափել, որտեղ է ինչքան է ռադիացիան, որը որ չէր կարելի անել, էլի։ Ու իրան շատ հետաքրքիր էր։ Հա, իրան շատ հետաքրքիր էր դա, քանի որ ինքը գիտնական իրան հետաքրքիր էր, ինչ է կատարվում։ Եվ շատ իհարկե ցավալի է, որ այդպես երիտասարդ մահացավ, որտեղ իրոք մեծ հզոր մասշտաբի գիտնական էր։ Եվ ինչի եմ այդ ասում, որովհետև քանի որ Արմայիս Ալբերտովիչը առաջարկեց sense ֆիլմ անենք ու ծանոթացրեց Արտուր Սողոմոնյանի հետ։ Եվ Արտուր Սողոմոնյանը իրար էր զուգահեռ, ասին իրար հետ ենք ֆինանսավորելու այս ֆիլմը, ֆինանսավորեցին մենք այս ֆիլմը ստացանք։ Այդ ֆիլմն էլ ես դες փոխանցել եմ։ Հա, իր մասին կա։ Շոլկինի մասին էլ շոկ։ Անպայման կհա։ Ու դες ծանոթացանք Արտուր Սողոմոնյանի հետ։ Դժվար չէ Արտուրի հետ աշխատելը։ Նա էլ շատ պահանջկոտ է, լուր ու մուջ, բայց եթե իր ուզածը չի, միշտ ասում է սենց, նենց։ Իսկ թվում է դա ճիշտ աշխատանքային ոճ է ընդհանրապես, որովհետև երբ որ մարդ գիտի ինքը ինչ է ուզում, վերջում մի լավ բան ստացվում է։ Իսկ երբ որ մարդ պահանջկոտ չի, դա նշանակում է որ մարդ չգիտի ինչ է ուզում ստանա։ Ու իտոգում մենք լավ արդյունք չենք ստանում, էլի։ Իսկ Արտուր Սողոմոնյանն այդ աշխատել ինչով է լավ, որովհետև ինքը ճիշտ է պահանջկոտ է, ինքը գիտի ինչ է ինքը ուզում։ Ու շատ լավ հասկանում է։ Ու նա կարող է հասկացնի։
Դրա համար մենք ինձ թվում է նորմալ համագործակցություն ենք ունեցել եւ ունենք մինչեւ այսօր։ Դե ես խորհուրդ եմ տալիս այդ համագործակցությունը շարունակել։ Շնորհակալություն։ Դրանից ի դեպ քշայի նաև Փակ TV-ին։ Տիրան, ես շատ իսկապես ուրախ եմ։ Իսկ ասենք հայ ֆիլմի հետ ինչ որ համատեղ ծրագրեր կան, թե չէ։ Հայ ֆիլմի հետ ճիշտ ասած չէ համատեղ մի անգամ կինոկենտրոնի հետ ենք համագործակցել Եվ ով էր այն ժամանակ ղեկավարը։ Այն ժամանակ Շուշանիկ Միրզախանյանն էր։ Այո։ Այդ ես ասում եմ 20 թիվն եմ ասում։ 5 տարի։ Եվ ինչ հետո չստացվեց, չէ՞։ Ստացվեց, մենք իրանցից ստացանք թե ֆինանսավորում ստացանք Արնո Բաբաջանյանի մասին ֆիլմի համար։ Քանի որ 100-ամյակն էր Արնո Արությունիչի 20 թվին։ Այո։ 21 թվին, ներողություն ասեմ 20 թվին։ 21 թվի հունվարին էր ինքը ծնվել, հունվարին էր ծնվել, 100-ամյակն էր։ Մենք ֆիլմ էինք անում էլի։ Ու էլի Արտուր Սողոմոնյանը մասնակցում էր այդ ֆիլմում։ Նաև Արտուր Սողոմոնյանը, այնտեղ մասնակից են եղել երևի մի 8 հոգի մարդ։ Անց որպես եւ Կամալովն էր մասնակցել իր ֆոնդով, եւ Հայաստանի կողմից մասնակցեց նաև կինոկենտրոնը։ Մենք այդ ֆիլմը արեցինք 21 թվականին։ Եվ ստացանք բանից ֆինանսա։ Նաև Երևան պատրաստ է, չի ֆիլմը։ Ֆիլմը պատրաստ է։ Կարող ենք մենք։ Իհարկե կարող ենք։ Դե հրաշալի, անպայման։ Ես ոնց որ թե ես կփոխանցեմ այդ ֆիլմը։ Անպայման։ Գիտես, ես իսկապես շատ ուրախ եմ մեր հանդիպման համար, որովհետև չնայած բավականին երիտասարդ ես, դե ես իրավունք ունեմ ասելու, որովհետև քեզ արից կրկնակի անգամ է։ Բայց այն երիտասարդական ավյունը, որ ես տեսնում եմ քո մեջ, ձեր ընկերության մեջ որ կա, շատ կարևոր է։ Եվ ամենակարևորը երբեք մի մոռացեք կապը հայրենիքի հետ։ Դա շատ կարևոր է, հավատացեք, մեր ունկնդիրները հատկապես շատ այսպես ոգևորվում են, երբ որ որևիցե հայ ազգի մարդու մասին նորմալ ֆիլմ է նկարահանվում։ Ինչ որ բան է պատրաստվում, որը բոլորի ուշադրության կենտրոնում է։ Դու ինչ կարող ես ասել ձեր առաջիկա ծրագրերի մասին։ Ունեք նմանատիպ ֆիլմերի նոր շարք, նոր ծրագրեր, նոր նախագծեր։ Նախագծեր շատ ունենք։ Ես կարող եմ ասել, որ 20-ից ավել նախագիծ ունենք, որ պետք է անպայման իրականացնենք, եւ հիմա աշխատանքի մեջ 8 ծրագիր է։ Հենց հիմա զուգահեռ աշխատում ենք։ Նույն Արտուր Սողոմոնյանի հետ ես կպատմեմ մի քանի ծրագրից, որը շատ հետաքրքիր են։ Մենք անում ենք մի ֆիլմաշարք քրիստոնեության մասին։ Արդեն 2 տարի աշխատում ենք այդ ֆիլմերի շուրջ։ Առաջի ֆիլմը կոչվում է Պատրաստ է արդեն։ Աշխատում ենք դեռ։ Առաջինը Գրիգոր Լուսավորչի մասն է։ Աբգար թագավորը եւ Գրիգոր Լուսավորչը մի ֆիլմում ենք ներկայացնում։ Դե գիտեք Աբգար թագավորի մասին, որ առաջի թագավորն էր, որ ճանաչեց քրիստոնեությունը որպես կրոն, էլի, հա, որպես թագավոր, չէ, որպես պետական կրոն, չէ, ինքը որպես անձ ճանաչեց որպես քրիստոնյա։ Ասորիներն ասում են, որ ինքը մեր թագավորն է, քանի որ ինքը Օսորոյենի թագավորն էր, Հայաստանի թագավորը չէր, բայց օրինակ նույն Մովսես Խորենացին պնդում է, որ ինքը եղել է Տիգրան Մեծի պլեմյանիկը հայերեն ոնց է։ Բարեկամը։ Բարեկամը։ Ազգականը, պլեմյանիկ, հենց տենց էլ նշում է։ Իսկ հա մեր պատմաբաններն նշում են, որ հայ էր ազգությամբ։ Դրա համար հայ առաքելական եկեղեցին իր համարում է հայ սուրբ եւ հայ է համարում իրան։ Դրա համար մենք իր մասին ենք նույնիսկ նշում։ Ինքը Քրիստոսի, Հիսուս Քրիստոսի հետ, Տերի հետ ունեցել է ուղակի կապ, հետը գրվել է, այդ գրությունը գոյություն ունի, մինչև այսօր գտել են այդ գրությունը։ Երկրորդ ֆիլմը Գրիգոր Լուսավորչի մասին է, երրորդ ֆիլմը Վարդան Մամիկոնյանի մասին։ Իսկ դրանցից հետո մի շարք, էլի 3 ֆիլմից է բաղկացած լինելու մի շարք, թե մեր հայ ներկայացուցիչները, սուրբերը, ինչ դերակատարություն են ունեցել այդ քրիստոնեության տարածման մեջ ուրիշ երկրերում։ Քանի որ ունեցել են շատ մեծ, ասեմ ձեզ, շատ մեծ դերակատարություն, օրինակ Հյուսիսային Եվրոպայում։ Հայերը մեծ դերակատարություն են ունեցել Բելգիայում, Հոլանդիայում եւ Գերմանիայում քրիստոնեության ճանաչման։ Ընդհանրապես հայերը կարելի ասել մկրտել են Նորվեգիան եւ Իսլանդիան։ Իտալիայում շատ մեծ դերակատարություն են ունեցել։ Եվ մի շարք երկիր կարող եմ նշել ընդհանրապես համ Եվրոպայում, համ Արևելքում շատ հետաքրքիր է։ Տիգրան, շնորհակալ եմ այսօրվա համար, ուրախ եմ, որ եկար։ Ես կարծում եմ մեր բարեկամությունը
ձեզ այդ պիտի շարունակվի, որովհետև իհարկե մենք նույնպես շահագրգռված ենք, որովհետև ուզում ենք, որ մեր եթերում այդպիսի ֆիլմեր շատ լինեն, որովհետև դա շատ կարևոր է մեր ազգի կայացման վերջնական, ճիշտ է դժվարին ժամանակներ ենք ապրում։ Չեմ ուզում քեզ ներքաշել ես քաղաքական տուրը դմփոցի մեջ, բայց հավատա, որ ձեր ֆիլմերը մեզ շատ իսկապես օգնում են, որ լավ սերունդ դաստիարակենք։ Եվ դրա համար իհարկե մենք շատ շնորհակալ ենք։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր իսկապես հրաշալի հյուր ունենք, մասնագիտությամբ պատմաբան, պարտնյոր ֆիլմ ընկերության գլխավոր կինոպրոդյուսեր Տիգրան Մանասյանն էր այս տաղավարում։ Հավատացեք, որ նրա այդ առաջիկա հանդիպումները սարերի ետևում չեն։ Այսօր այսքանը, ցտեսություն։